Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահն ու պաշտպանության փոխնախարարը այցելածեն Արցախ։ Բելգիայի արտաքին գործոստ նախարարի աջակցությամբ զինվորի դունը նոր վիրահատարան կունենա։ Ալիևը գիրականացնել ռասիզմի և ֆաշիստական քաղաքականություն հայ ժողովրդի նկատմամբ։ Դիկրանագերդի 12,000-ամյա հիլար քարանցավներուն մեջբեղումներ կսկսվին։ Հրաշքով փրկված կրծքազարդ Շամշիկ 19-րդ դարի պատկանող Վանվասպուրական 100-ամյա հայկական գրաֆիկա ցուցադրություն Գյումրիի մեջ հայ ժողովրդի թեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանն ու պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանը այցելածեն Արցախ, որտեղ հարկանկի դուրքմադուցեր են Արցախյան պատերազմներու ժամանակ զոհված մեր հերոսներու հիշատակին։ Այցի շրջանակներուն հարաճիգային տեղի կունենան շարք մահանցիբումներ, որոնց մասին կտեղեկացնենք ցեզի մեր հաջորդ թողարկումներով։ Բրյուսելը տրամաշնոր դրամատրած է զինվորներու վերականգնողական կենտրոնի ժամանակակից վիրահատարան ունենալու համար։ Փանավոր պայմանավորվածություն եղել է թե դեմփերին Հայաստանի ու Բելգիայի արտգործնախարարներու զրույցի ժամանակ ու անմիջապես անցած են գործնական փուլ։ Ալիևը գիրականացնել է պետական մագարտակով հայատյացություն ու թշնամանքի քարոզ, այս մասին հայտարարություն տարածած է մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը, անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հնչեցուցած հայտարարություններուն։ Մարդու իրավունքներու պաշտպանը հայտարարության մեջ մասնավորապես նշած է. «Մեջբերումներ Իլհամ Ալիևի ապրիլի 13-ի ելույթ են. Հայերն ունին խեղված հոգեպանություն, անոնց պետք է լավ բժիշկ, հայերու թույնը սփիրկն է. Անոնք կգարձեն, որ ամբողջ աշխարհը իրենց բարդական է, Հայաստանի ամենամեծ վտանգը իրենց հոգեպանությունն է. Սա պետք է փոխվի, որպեսզի հասկանան, թե մենք իրենց ինչ ծանր հաստված ենք. Գարձես աշխարհի ամենամեծ ազգն են, արժանի են լիակատար աջակցության. Անոնք կեղծ պատմություններ կօգտագործեն անձնական առավելություններ ունենալու համար. Հիմա բոլորը կհասկանան, որ իրենց բանակը գոյություն չունի, անոնք ունին 10,000 դասալիք». Այս խոսքերը Ադրբեջանի նախագահի 2021 թվականի ապրիլի 13-ի խոսքերն են։ Անոր ելույթը արմատավորված է ադելություն և ռասիզմ, ֆաշիստական է, գրաչացնե թշնամանք Հայաստանի, Արցախի և Սփյուռքի միջև։ Հակառակ նշված ելույթներու Հայաստանի Հանրապետության որևէ ժամանակաշրջանի իշխանություն երբեք Ադրբեջանի ժողովրդի, Ադրբեջանի մեջ ապրող սովորական մարդկանց նկատմամբ ադելության կամ թշնամանքի պետական քաղաքականություն չէ վարած, չի վարեր։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը գհրավիրե միջազգային, հատկապես մարդու իրավունքներու պաշտպանության մանդատ ունեցող գարույցներու ուշադրությունը Ադրբեջանի նախագահի այս ելույթներուն և վարվող քաղաքականությանը։ Արեմտյան Հայաստանի դիկրանագերտ նահանգի երկանի քավարին մեջ գտնվող հիլար քարանցավներուն մեջ կսկսին բեղումներ։ Այս վայրը, որտեղ մարդիկ կոչվոր կյանք են անցեր են նստակյաց կյանքի, որ սորդութեն են հասած են քյուադնդեսական արդատրանքի և որտեղ թրած են քյուղական կյանքի առաջին հիմքերը, ունի 12,000 դարվա պատմություն։ Դիկրանագերդը վերին միջակետքի կետրոն է, իսկ միջակետքը մարդկության և քաղաքականության պատմության ամենակարևոր կետրոնն է։ Այս տարածաշրջանն է, որտեղ առաջին անգամ ցորենը, քարին և ընդեղենը աճեցված են որպես քյուադնդեսական մշակույթ։ Մշակույթի և զբոսաշրջության նախարարության ուսումնասիրություններու հիման վերաբերումները կդևեն 12 ամիս։ Հարաճիգա ժամանակահատվածին գադարվելիք աշխատանքներու շնորհիվ գցկտին պատմական վայրը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակին մեջ ընդգրկելու ուղղությամբ։ Հայկական գիրարական արվեստի և այլ եզակի նմուշներու հավաքածուները Համլետ Հովսեփյանը իր Facebook-յան էջին գրած է. Հայերու թեմ գադարված ցեղասպանության ժամանակ հայությանը հայրենի փնորանեն բռնի դեղահանումներուն և գոդորածներուն գուղեկցեին հայկական մշակութային նույթական և ոչ նույթական արժեքներու գողոպտումն ու ոչնչացումը։ Ցեղասպանության ընթացքին և անգե ետք այդ գողոպտվածներու մեծ մասը քնած են Թուրքիայի մեջ այդ ժամանակ գործունեություն ծավալող օդար երկրացիներու կողմէ ու տարածված է ամբողջ աշխարհով։ Ցեղասպանութենեն արդեն մեկ տար ետք մեզ մեկ գողոպտված իրերը գզարդարե աշխարհի հայտնի թանգարաններն ու մասնավոր հավաքածուները։ Ցավոք, ներկայիս Հայաստանի Հանրապետության մեջ պատմական հայրենիքի արևմտյան հատվածի նյութական մշակութային ժառանգությանը նվիրված կոնե մեկ թանգարան չունինք, չնայած որ Հայաստանի պատմության թանգարանի բահոցներուն մեջ բահված են քաղաքականներու կողմէ Հայաստանի Հանրապետություն բերված հսկայականակ նյութեր։ Հուսանք իսկապես կկարողանանք ճիշտ գնահատել մեր նախնիներու կողմէ մեզի փոխանցված հսկայական մշակութային ժառանգության իրական արժեքն ու վերջապես կգիտակցենք մեզ ժառանգված հաջորդող սերունդներու փոխանցելու կարևորությունը։ Ապրիլի 17-ին Գյումրիի Ստիլ գրաֆիկայի թանգարանին մեջ տեղի ունեցավ 100-ամյա հայկական գրաֆիկա խորագիրով ցուցադրություն։ Ցուցադրությունը իր տեսակով ամենամեծն էր Հայաստանի մեջ։ Ներկայացված եղած է ավելի քան 150 նկարիչներու ու քանդակագործներու մոտ 400 ստեղծագործություններ։ Հայաստանցի արվեստագետներ են բացի ցուցադրված էր նաև հայաստանի արվեստագետներ աշխարհի շուրջ 15 երկիրները։ Մայիսի 15-ին թանգարանը կներկայանա վերադարձ դեպի ավականոր ցուցադրությամբ։
Ցուցադրության ներկայացված հայկական դասական գրաֆիկայի ականավոր գործիչներու շարքին են Հակոբ Կոջոյանը, Մինա Սավեդիսյանը, Գարզուն, Գրիգոր Խանջյանը, Գոհար Իսայանը, Հակոբ Անանյանը, Անժելա Սարգսյանը, Գամո Նիգարյանը եւ այլք։ Ստիլ առաջին եւ միակ գրաֆիկայի թանգարանն է Հայաստանի մեջ։ Թանգարանի իշտեմարանը գբարունագե 17-21-րդ դարերու մոտ 6000 գրաֆյուրաներ, 300 հայկական դասական ու ժամանակակից արվեստագետներու գրաֆիկական թերթեր, խորհրդային ֆիլմերու մոտ 350 կինոաֆիշներ։ Հավաքածուն համալրված է մոտ 2000 խորհրդային աբագի հավաքածուով, որը եզակի է եւ միակը հետ խորհրդային դարածքին մեջ։ Ամբողջական հոդվածը հասանելի է գայքին տեղադրված հասցեով։ Հարգելի հայրենագիտներ, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ցեզի կներկայացնենք սույն թվականի ապրիլի 24-ին գայանալիք հայերու թեմիրակորձված ցեղասպանության հիշադակին նվիրված միջոցառումներու ցանգը Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչներու մասնակցությամբ։ Փարիզ, ժամը 11-ին Կոմիդասի հուշարձանի մոտ Կանադայի հրապարակի մեջ, Լիոն, ժամը 11-ին ոգեգոչում հուշահամալիրի մոտ Անտոնին Բոնսետի հրապարակի մեջ, Մարսել, ժամը 11-ին Մայր և Անոր 4 որդիները հուշարձանի մոտ հիշադակի այքիին մեջ, Տրագինան, ժամը 5-ին Հայաստանի հուշարձանի մոտ Ալեդա Զեմարի մեջ, Մանդելե, ժամը 11-ին ոգեգոչում Խաչքարի մոտ Հայաստանի հրապարակի մեջ, Անդիպ, ժամը 3-ին ոգեգոչում Մարիշո հուշարձանի մոտ նոյեմբերի 11-ին Բողոդայի մեջ, Երևան, ժամը 11-ին հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հուշահամալիրի մոտ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Մարգարիտներ անսամբլ Հայգոն Դարին քիչերով ստեղծագործությունը։ Սահոլովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։